Նրա նախագծմամբ եկեղեցիներ մշակութային կենտրոններ են կառուցվել Հայաստանում, Ռուսաստանի Դաշնության մի շարք քաղաքներում, Ուկրաինայում, Հորդանանում։ Նրա ստեղծագործությունները սրբագործվում են Միրոնով, դառնում հավատքի ու աղոթքի կենդանի օջախներ։ Աշխարհագրությունը Երևան, Էջմիածին, Մոսկվա, Արտաշատ, Աբովյան, Բերդ, Սևան։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Մատենադարանի նախագծի մտահղացումը նույնպես նրանն է։ Կարևորագույն խնդիրը եկեղեցու ավանդական կերպարի ճանաչելիությունը։ Իմ կարծիքով հայ մարդու մեջ տարերի ընթացքում ձևավորվել է եկեղեցու հավաքական կերպարը։ Դա կոնկրետ ձև չունի, լուծում չունի, դա որևէ միանշանակ մեկ արտահայտություն չունի, բայց կա այդ հավաքական կերպարը, եւ ռիթմեի վանքն է, եւ օծունն է, եւ գեղարդավանքն է, եւ սաղմոսավանքն է, եւ այսինքն միանգամայն իրարից տարբեր, շատ տարբեր հորիզոնտներով, բայց կա գեղարվեստական, ճարտարապետական կերպարային մի ընդհանրություն, որը դրանք պահում է մի հարթության մեջ եւ տարեր շարունակ հարազատ է պահում հայ մարդուն։ Արտակ Ղուլյան ծնվել է Արցախի Գյուլիստան գյուղում, սովորել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի ճարտարապետության բաժնում։ Զբաղվում է գիտական աշխատանքով, Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի ավագ գիտաշխատող է։ Գիտական հրապարակումներ ունի Անիի մասին, ղեկավարել է կուրսային դիպլոմային նախագծեր հուշարձանների վերականգնման, ճարտարապետության տեսության ու պատմության գծով։ Ճարտարապետության թեկնածու է դարձել պաշտպանելով Արցախի և Սյունիքի մելիքական ապարանքները ատենախոսությունը։ Ավարտել է Երևանի պետական ճարտարագիտական համալսարանի դոկտորանտուրան, արժանացել է մրցանակների։ Երևանի Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցու նախագծման համազգային ստեղծագործական մրցույթում արժանացել է առաջին կարգի մրցանակի։ Հայ ճարտարապետությունը եւ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս ավելի շատ հայտնի է եկեղեցական ճարտարապետությամբ։ Նախ այդ պալատաշինությունը, միջնադարյան ճարտարապետությունը ուսումնասիրելով, ես հասկացա, որ այդ ամբողջի մայրաքաղաքը դա Անին է, Անին ոչ միայն հոգևոր մայրաքաղաքներ, Անին ճարտարապետության մայրաքաղաքներ, եւ ես առանց այդպես չափազանցության եմ ասում, Անին ճառագայթում էր այդ գաղափարները, Անին էր ծնվում ամեն ինչ, եւ Անինից տարածվում էր դեպի ներիշխանությունները, Հովանավան, Գանձասար, Դադիվանք, թե Գեղարդ, Սոկեչարիս, բոլորը կարծես բոլոր մեր իշխանները փորձել են իրենց փոքրիկ Անին ունենալ։ Այնպես ստացվեց, որ 90-92 թվականի ասած այդ մրցույթը Երևանի, դա կարելի ասել շրջադարձային նշանակություն ունեցավ ինձ համար։ Ինձ համար հետաքրքիր էր մտնել միջնադարյան վարպետի դերի մեջ, այսինքն ինչ գիտեր, ինչ չգիտեր, ինչ էր զգում, ինչ էր մտածում և ինչով էր ոգեշնչված այդ անհայտ վարպետը, որ այդքան գործեր էր ստեղծում։ Առաջին մեր նպատակն էր փորձել ստեղծել այդ կամուրջը, այդ կապը անցյալի և ներկայի միջև, մանավանդ որ այդ ժամանակագրական ընթատումը բավականին երկար է տևել։ Չնայած ուշ միջնադարում մենք ունեցանք եկեղեցաշինության որոշակի ընթացք և 19-րդ դարում ռուսական տիրապետության օրոք, բայց դա համարժեք չէր այն զարգացումներին, որ մենք ունեինք վաղ միջնադարից մինչև զարգացած միջնադար։ Այսինքն, ինչ որ առումով մեր եկեղեցաշինության այդ ոսկե դարը ընդհատվեց այն ժամանակներում, երբ կառուցվում էր նորավանքը կամ Եղվարդի Սուրբ Աստվածածին։ Այդ առումով ելակետը մեզ համար պիտի լիներ ոչ թե 19-րդ դարը, ոչ թե 18-րդ դարը նույնիսկ, այլ այդ զարգացած միջնադարի մեր նվաճումները։ Իսկ այդ նվաճումները շատ պարտավորեցնող են և դարերի ընթացքում մոռացվել են, և քարի գեղարվեստական մշակման այդ մշակույթը մոռացվել է, և տարբեր եվրոպական, ռուսական դրսեք ազդեցություններ խաթարել են մեր ազգային այդ ճարտարապետական դեմքը։ Այս պայմաններում
պարարտող ստեղծվեց նոր եկեղեցաշինության համար։ Հատկապես այդ տարիները համական Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի գաղակալության տարիներին եւ սկսվեց եկեղեցաշինության մի բուրը կամ եւ հոգեոր ականքի վերաշինության մի բուրը ընթացք, որը մի մասն են նաեւ իմ նախագծած եկեղեցները։ Այդ առումով խնդիրը չափազանց պարտավորեցնող եւ չափազանց բարդ էր։ Եվ ես իմ հիմնական մասնագիտացմամբ նաև լինելով ճարտարապետության տեսաբան, պատմաբան, այդ խնդիրը տեսնում էի շատ ավելի լուրջ, քան պարզապես եկեղեցական շենք կառուցելն է։ Մենք պետք է ունենանք նոր եկեղեցաշինության մի փուլ, որը նախ արժանի լինի իր այն ժառանգությանը, որ ունենք, արժանի լինի կոչվելու այդ կամուրջը, շարունակական ընթացքը եւ ինչու՞ չէ նաեւ ուղենիշային դառնա հետագայի համար։ Պատմաճարտարապետական կոթողը մեր հարստությունն է ու մեր այցեքարտը։ Ինչին ենք մենք ձգտում, երբ մի շարք երկրներում եկեղեցաշինության տենդենսները փոխվում են, ծնվում են նաեւ աբստրակտ լուծումներով եկեղեցիներ։ Արտակ Խուլյանի դիտանկյունը ժամանակակից եկեղեցաշինության մասին։ Լայն առումով եկեղեցաշինությունը այսօր համաշխարհային մասշտաբով մի քանի միտումներ ունի։ Հիմնականում, որ ավելի ողջունվում է մասնագիտական շրջանակների կողմից, դա եվրոպական երկրների եւ ոչ միայն եվրոպական, այսինքն լատինական Ամերիկայի կաթոլիկ երկրների մոտեցումն է։ Հիմնականում կաթոլիկ աշխարհին է դա բնորոշ, եկեղեցական կառույցների ձևերի թարմացումը, արդիականացումը, միջև իսկ ամենաժամանակակից ավանգարդ ձևերով մեկնաբանությունը։ Մյուս ծայրահեղ մոտեցումը, դա ռուս ուղղափառ եւ ոչ միայն ռուս ուղղափառ, սերբ, հունական ուղղափառ եկեղեցիների սկզբունքն է, որոնք մյուս դիրքում են, այսինքն նրանք խիստ կանոնիկ լուծումների կողմնակից են եւ նույնիսկ ունեն շինարական նորմերի հատուկ ժողովածու, որտեղ կանոնակարգված են եկեղեցաշինության բոլոր, ուրեմն այդ պարտադիր նորմերը։ Երկուսն էլ մեզ համար կարծեք թե ընդունելի չեն։ Մի կողմից չի կարելի այդքան կարճել ավանդույթին եւ գնալ կրկնօրինակման ճանապարհով։ Ինձ հայտնի են, որ հենց ռուսական միջավայրում այդպիսի բազմաթիվ դժգոհություններ կան հենց ճարտարապետական մասնագիտական, որ մենք տեղից առաջ չենք շարժում, անթադ կրկնօրինակում ենք հինը։ Իսկ մի ծայրահեղությունն էլ, ինչպես ասացի, այդ մոտեցումն է ժամանակակից, որը ինչ որ առումով արդեն հեռացնում է հոգևոր կառույցի զգացողությունից։ Գուցե դա եվրոպական դաստիարակության մարդու համար կամ որոշ մասի համար դա ընդունելի է, բայց համենայն դեպս դա չի նպաստում հոգևոր արժեքների կամ ավանդույթի կամ նվերական արժեքների, որոնք հոգևոր դաստիարակության կամ հավատի հիմքն են կազմում, նրա հենց հետ անմիջական կապին չեն նպաստում, այսինքն ինչ որ մի ընդհատում է, խզում է տեղի ունենում, որը դժվար է ինչ որ ձևով բացատրել։ Մեր եկեղեցին այդ առումով ավելի ազատական լինելով, պարտադրված չէ մեզ մոտ ճարտարապետական լուծումների որևէ մոտեցում։ Ավելի կողմնակից է ազգային ավանդականի նորօրյա հնչեցմանը, այսպես ձևակերպենք։ Դա բոլոր ստեղծագործական մրցույթների կամ առաջադրանքների հիմքում է դրվում, որ հիմնվել ազգային ավանդականի վրա, բայց տալ նոր հնչեղություն, նոր լուծումներ, թարմ մոտեցումներ։ Տեսեք, ամբողջ աշխարհում քրիստոնյա Եվրոպան անցել է վերածնունդ կամ միջայդ գոթական ճարտարապետության շրջանը, վերածնունդ, բարոկկո կամ կլասիցիզմ, մենք չենք անցել։ Մեր ամբողջ ճանապարհը կարծես մեկ ոճի տարընթերցումներ, անդրադարձումներ են, եւ հենց դա է, որ երբ որ ասում են հայկական ոճ չի կարելի ասել, այդպիսի բան չի կարող լինել, ոչ, այդպես է։ Հազարավոր կտավների շարքում բավական է Սարյանի մի փոքրիկ նատյուրմորտը, անմիջապես կասեք, սա է Հայաստանը, այդպես էլ վանքերի դեպքում է։
Համաշխարհային ճարտարապետության հանրագիտարանում որևէ եկեղեցի տեսնեք, կարող եք ասել, սա Հայաստանն է։ Այդ կերպարային ընդհանրությունն է, որ ըստ ճարտարապետի պետք է պահպանել նոր միջոցներով։ Մեր եկեղեցաշինության կերպարային ճարտարապետական առանձնահատկությունները որևէ այլ երկրում հայտնի չեն։ Եվ հենց այդ ճարտարապետական առանձնահատկություններով կարելի է սահմանագծել պատմական Հայաստանի սահմանները։ Այնտեղ, որտեղ այդ ոճը փոխում է, մոտեցումները փոխում են, վերջանում է Հայաստանը։ Դա հստակ է։ Քանի որ մեր ճարտարապետական ձևերը խիստ զգայուն են և խիստ օրինակ են, բավական է մի օտար ազդեցություն և մատնում են, որ դրանք այլևս այդ ոճից դուրս են։ Մեր Սփյուռքի բազմաթիվ գաղտոջախների օրինակը փայլուն վկայությունն են դրան։ Կարծես թե մեր ընդհանուր հայկական մտածողության մեջ են, կարծես թե հարազատ են իրենց կերպարով, տարբեր են մյուսներից, բայց այնուամենայնիվ իրենց մեջ չեն կրում այն լիցքը, որ կարելի է ստանալ հենց մայր Հայաստանի կառուցված եկեղեցիից։ Այո, ճանաչելիությունը դա ինքնանպատակ չէ, ճանաչելիության տակ կա հենց այդ ամբողջ ժառանգության ընկալման, ճանաչման, իմաստավորման և իր կյանքում վերջապես ներդնելու, օգտագործելու, հետագա ընթացքի մի գործոն դարձնելու խնդիրը։ Մեր եկեղեցին, ինչպես հաճախ ասվում է, ազգային եկեղեցի է։ Եկեղեցին մեզ մոտ ոչ միայն հավատքի հետ է կապած, այլ նաև ազգային ավանդույթների հետ, ազգային արժեքների հետ, մշակութային գործիչների հետ, գրականության, դպրության, մանրանկարչության, այսինքն եկեղեցին հավաքական մի մեզ մոտ իրողություն է, որը միայն հավատքի հետ չի կապված։ Գուցե դա է պատճառը, որ ազգային ընդգծվածությունը մեզ մոտ այդքան շեշտված է, և առաջին իսկ շեղումը կամ մի փոքր նահանջ այդ ազգայինից անմիջապես անընկալելի է դարձում։ Ամենադեպս ես իմ գործերում այդ խնդիրն եմ դրել, ամբողջովին տիրապետել միջնադարյան ճարտարապետական որակին, հասնել այդ որակին, և հորինվածքի առումով, և զարդականդակի, հարթականդակի, քարիգի արվեստական մշակման, նրանց հնչողության, նրանց ազդեցության կերպարների ստեղծման, հասնել այդ որակին, և նոր հրաժարվել դրանից, քանի այդ ճանապարհը մենք չենք անցել, մենք կկորցնենք կապը ուղղակի։ Լայն առումով ժամանակակից եկեղեցիությունը սկսած անկախացման տարիներից կամ մի փոքր ավելի վաղ փնտրտուքի ժամանակաշրջան է, բնականաբար, երկար տարերի կորստից հետո փնտրտուքի, այսինքն որոնումների շրջան է։ Կար ճարտարապետական լուծումների, արտահայտչամիջոցների, գեարվեստական ձևերի մի զինանոց, որը ընդունված էր և դրանով կառուցում էին և ստեղծում էր մի որոշակի դարաշրջանի ճարտարապետության։ Մեր ժամանակակից եկեղեցաշինության մեջ այդ բանը տեղի չունեցավ, այդ փնտրտուքը դեռևս կարելի ասել շարունակվում է, դա չհանգեցրեց դպրոցի, չհանգեցրեց որոշակի ընդհանրության համախմբման կամ մի այնպիսի ոճի, որին բոլորը համամիտ լինեն։ Այդ առումով այդ փնտրտուքը կարելի ասել շարունակվում է, և մենք կարող ենք դա գնահատել որպես ժառանգության ընկալման, վերաիմաստավորման ժամանակաշրջան։ Վերջապես ճարտարապետությունը որպես արվեստ է, ինձ համար չափանիշի դա կատարման արտիստիզմն է։ Եթե բանաստեղծությունը անհամ է, այսպես ասած, ուղղակի հանգավորված ոտանավոր է, նա ուղղակի ոտանավոր է, բանաստեղծությունը չի, մարդու սրտի հետ չի խոսում։ Նույնը ճարտարապետությունն է, կարող է լինել շատ գրագետ, շատ որակով,
այսպես անթերի իր ֆունկցիոնալ կարծես թե գաղափարական, բայց ոչինչ չտա ձեր հոգու չկարողանալ դրան առնչվել։ Մեսրոպատար գրերով գոտևորված տաճար, վարդագույն և ծիրանագույն տուֆակեր, թամալիր, խաչեր, զարդականդակներ։ Մեծ ու փոքր եկեղեցիներից բացի այստեղ տեղակայված են առաջնորդարանը, մշակութային, կրթական հաստատություններ ու նաև հյուրատուն։ Սա հայկական լուրջ ու ծանրակշիռ ներկայություն է մեգապոլիսում։ Հենց Մոսկվայի կենտրոնում Օլիմպիսկի փողոցում հառնել է մի համալիր, որ կոչված է մեր հավատքի զորացմանը, ինքնության պահպանմանը։ Սա ազգային ճարտարապետական կանոններին հավատարիմ կառույց է, ճարտարապետ Արտակ Ղուլյանի գործերից է։ Հայաստանը շատ շատերի համար, մոսկվացիների կամ մոսկվայի հյուրերի համար պիտի սկսվեր այդտեղից։ Եթե Հայաստանի մասին նա շատ բան պիտի պատմեր, եթե մարդիկ ցանկություն հայտնեին գալու, ենթադրում եմ, Հայաստան պիտի տեսնեն ինչպիսին է հայկական եկեղեցին, այսինքն մեզ պիտի սկսեին ճանաչել Մոսկվայից մեր եկեղեցիով, և ինչ որ առումով ես այդպես կես լուրջ կես կատակ ասում եմ, որ դա մեր ճարտարապետության դեսպանն է Մոսկվայում։ Նախնական լուծումը, որ մինչև իմ նախագիծը կատարվել էր, այլ էր, այնտեղ մի փոքրիկ վանքի պես պարսպապակ տարածք էր, խնդիրը երբ որ փոխվեց, անհրաժեշտություն առաջացավ ընդարձակել։ Մոսկվայի ճարտարապետական խորհրդում և հետագայում արդեն հասարակական խորհրդում քաղաքապետինքից Մոսկվայի գլխավոր ճարտարապետը ողջունեց այդ քայլը, որ ինչու եկեղեցին, հայկական եկեղեցին փակցնել ինչ-որ պարիսպի հետևում, եթե ոչ բացել դեպի քաղաք, այսինքն դա դառնա քաղաքի օրգանական մասը։ Եվ իր խոսքերն են, որ քաղաքի այս հատվածը, եթե մինչև այժմ որևէ արժեք չէր ներկայացնում, այսուհետ արդեն ստիպած պիտի լինել հաշվի նստեն հայկական եկեղեցու հետ, որովհետև նրա կառուցումով այդ ամբողջ շրջակա տարածքը կարծես ստացավ իր արտահայտիչ շեշտը։ Որպես այդ ընդհանուր հիմնական եկեղեցու նախագծի հիմք ես ընդունեցի այն հորինվածքը, որ կատարել էի, մշակել էի Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու համար, իհարկե ավելի հոգր չափերի մեջ և ավելի սլացիկ, ավելի վերձիկ։ Մեր խոշորագմբեթ եկեղեցիները իրենց կերպարով, ես ինչքան որ այդպես ընթացքում անընդհատ փորձում էի պատկերացնել, ընկալելի չեն լինի Մոսկվայում։ Դա ինչ-որ մաքուր այն ձևերը, որ կիրառելի են մեզ մոտ, նման կլիներ ազգագրական տարազով հայտնվել Մոսկվայում։ Պետք չէր Մոսկվայում տարազով հայտնվել, պետք էր Մոսկվայում տանել ոչ թե ձևը, այլ շունչը, ոգին։ Եվ եթե ուշադիր նայենք, ասենք Մոսկվայի եկեղեցին չունի մեր ճարտարապետության համար բնորոշ այդ քիվերը, երկտեղ քիվերը, լանջերը։ Եթե Մոսկվայում, ասենք, Մեստրով Մաշտեցի հուշարձան կանգնեցվեր, դա կլիներ մի համահայկական երևույթ։ Եկեղեցու ուրեմն այդ համալիրում ունենք ոչ միայն Մեստրով Մաշտոցի, այլ մեր բոլոր մշակութային, կարելի ասել, մեծերի, բազմաթիվ մշակութային մեծերի հուշարձաններ, ճիշտ է, նրանք հարթական դակի տեսքով են, բայց այնտեղ շնորհալու հուշարձանն է վերջապես, Նարեկացու կամ Վարդան Մամիկոնյանի կամ Հրիպսմյանների, կամ Գրիգոր Լուսավորչի տրթատի, դա ոչ միայն նպատակ ուներ սուտ դաստիարակչական, կրթական, քանի որ այնտեղ նաև դպրոց պիտի լինի, հայ երեխաներ պիտի ուսանեն, այլ նաև աշխարհին ներկայանալու
հիշեցնելու, ինչու՞ չէ պատմելու այդ իրողությունների մասին, որ հաճախ մոռացում են կամ չգիտեն։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե այն եկեղեցիները, որոնք կառուցում են եւ արդեն որոշակի օրենք կարելի պատկերացում կազմել նրանց կերպարի մասին, նման են կամ կրկնողություն են մեր հին եկեղեցիների, բայց իրականում այդպես չէ։ Հատակագծային առումով բոլոր եկեղեցիները, Երևանի, Արաբկիր, Մոսկվա, Աբովյան եւ մյուսները, կրկնությունը չեն ոչ մի եկեղեցու։ Այդպիսի եկեղեցական դիպ գոյություն չունի։ Աբովյան քաղաքի Սուրբ Հովանեսը միջավայր ստեղծող եկեղեցի է։ Մեծ տարածքի մեջ, բացայգում, խորհրդային կառուցապատմամբ քաղաքում եկեղեցին մի նոր որակ է բերել։ Սկսել է թելադրել շրջակայքի կառուցապատումը։ Աբովյանի շատ բնորոշ է բազմագմբեթությունը։ Դրանք ըստեյության մեկ գմբեթ է, բայց երկու զանգակատուն եւ եւս երկու փոքրիկ ռոտոնդա, նույնիսկ հայ միջավայրում մի փոքր կարող է ուտարյոտի հինչել, այդքան շատ խաչեր գմբետներ, բայց դա տանում է արդեն կերպարային առումով դեպի վանքի զգացողություն, վանքերում է, որ մի քանի գմբետներ կան։ Այդ իմաստով և ընդարձակ տարածքը, բարեկարգումը, շքամուտքի երկու կողմերում այնտեղ ուրեմն դարձյալ երկու մատուռներ կան, այդ ամբողջը ոչ միայն սուտ եկեղեցին է սկսում աշխատել այդ տարածքի մեջ, այլ նաև ամբողջ կառուցապատում։ Ավանդական եկեղեցիներում սառցը շրջանակված է, պարփակված է եւ երկրաչափականացված է, ավելի չոր է, այսպես կարելի է մտագրել։ Այստեղ եկեղեցու ամբողջ պատերը օգտագործել են որպես մի հսկայական մագաղաթի թերթ, որտեղ միտեղ զարդ է, միտեղ գիր է, միտեղ հարթական դակ է։ Գաղտնիքի չէ վերջին շրջանում տարբեր աղանդավորական հուսանքների այդ ֆոնի վրա հենց եկեղեցու բացակայություններ նաև նպաստում դրանց ծաղկմանը։ Այժմ երբ արդեն իրենց աչքի առաջ եկեղեցին գրավիչ եւ մարդիկ պարզապես անտարբեր չեն անցնում այդ եկեղեցու կողքով, մարդկանց մեջ այդ հետաքրությունը եւ գնահատանքի այդ զգացողությունը կա։ Մյուս եկեղեցիները, որոնք չափերով ավելի փոքր են, ինձ համար ավելի հնարավորություն տվեցին մի փոքրիկ սկզբունքային, եթե կարելի ասել, փորձարկումներ կատարել։ Մասնավորապես, ասենք, Սևանի եկեղեցին, որ այժմ կառուցում է, կամ Հորդանանի եկեղեցին, որը կառուցված է, առավելևս Նոր Հաչնի եկեղեցին, որը կառուցման ընթացքում է, այնտեղ կիրառել եմ սկզբունքային ավելի, շատ ավելի համարձակ լուծումներ, օրինակ Նոր Հաչնում, որոնք իմ կարծիքով անխուսափելի են։ Հորդանանի եկեղեցին, որը ոչ մի մեր եկեղեցու բացարձակապես չունենք այդպիսի եկեղեցու նախօրինակ, բայց ընկալում է, կարծեք թե ինչ-որ տեղ տեսած մի բան, այսինքն անթատ հիշեցնում է։ Կարևորը այդ արյունակցական հարազատությունը, պարտադիր չի, որ մարդիկ նման լինեն իրար արյունակիցներ, այդ հարազատության մեջ է գաղտնիք։ Երևան քաղաքի Արաբկիր համայնքի եկեղեցու ճարտարապետական նախագիծը հոգևոր տաճարի նախագիծ լինելուց բացի քաղաքաշինական կարևոր հանգույց է։ Առանցքային դերակատարություն ունի միջավայրի առումով, խոշոր շենք Կոմիտասի և Ազատության պողոտաների խաչմերուկում։ Արաբկիրի եկեղեցին նախ շատ ինքնատիպ է իր հորինվածքով, հատակագծում քառակուսի,
31.5 մետր լայնությամբ եւ 42 մետր բարձրությամբ միջև խաչիտակ, 21 մետր արտաքին տրամագծով գմբեթով։ Գմբեթը հենում է 4 անկյունային հզոր սյուների վրա, մույթերի վրա, եւ չափազանց գերիշխող դիրք ունի ամբողջ ներքին տարածքում։ Քրիստոնեական աշխարհում ընդունված է, որ եկեղեցին, նույնիսկ քաղաքները, քրիստոնեական քաղաքները, դրանք երկնային քաղաքի երկրային արտապատկերն են, երկնային Երուսաղեմի երկրային արտապատկերն են, եւ դա իսկ երկրային Երուսաղեմի նկարագրությունը, ինչպես հայտնի է Հովհանես Ավետարանչի հայտնության մեջ նկարագրված է, որ ուներ 3 պատուհան հյուսիսից, 3 հարավից, 3 արևմուտքից եւ արևմուտքից, այսինքն այստեղ այդ քրիստոնեական խորհրդանշանը առարկայական մարմնավորում է ստացել որպես խորհրդանիշ երկնային քաղաքի։ Արտակ Խուլյանի բնորոշմամբ Արտաշատի Սուրբ Հովհանես եկեղեցին իր ճարտարապետական կերպարով ամենաավանդապահն է իր նախագծած եկեղեցիների շարքում։ Ավանդապահ ոչ միայն արտաքին ճարտարապետությամբ, այլ նաև շինարարական տեխնիկայով։ Քարի շարվածքը ներսից եւ դրսից ամբողջովին արվել է միդից կոչվող ավանդական քարի շարվածքով։ Ճարտարապետական ձևը երբ իրեն հարազատ մեթոդով մտածողությամբ եւ ոգով է կառուցում, ավելի հնչեղ է եւ ավելի համոզիչ։ Ամբողջ, եթե կարելի ասել, գաղտնիքը կամ երաշխիքը գրաբական այդ հաջողության դա է, որ չկեղծել, քարը չկեղծել, քարը կեղծիք չի սիրում, այստեղ այս մեր արմավիրի ծիրանագույն տուֆը իր ամբողջ, ուրեմն ներքին հմայքով եկեղեցական ճարտարապետությանը բնորոշ իր ամբողջ հարստությամբ կարելի ասել հնչեցվել է մեր շինարարների շնորհիվ շատ բարեխղճորեն, շատ համբերատար, արդեն 10 տարի կառուցում է եւ արդեն մոտենում ենք ավարտին։ Այստեղ շատ կարևոր է միջավայրը։ Ի տարբերություն խոշոր քաղաքային միջավայրում կառուցող եկեղեցիների, Արտաշատը որպես մեր հնագույն նվիրական մայրաքաղաք եւ որպես Արարատի հանդեպ այսպես փռված մի բնակավայր, որը շատ տրամադրող, շատ այդպես ներքին լիցք ունեցող մի տարածք է յուրաքանչյուր հայի համար, հիմնական շեշտադրումը կատարվել է եկեղեցի սիլուետը երկու իր գմբետներով, այդպես թագերի նմանվող գմբետներով, Արարատի նկատմամբ հակառակ դիրքով, երբ որ նայում ենք հյուսիսային ճակատից, ամբողջովին եկեղեցին իր ուրվանկարով պրոյեկտում է Արարատ լեռան եւ շրջակա այդ ամբողջ բնապատկերի վրա։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վաչե եւ Թամար Մանուկյան Մատենադարանը կոչված է պահպանելու Մայրաթորում գտնվող ձեռագրերը, հնատիպ գրքերը, արխիվային նյութերը։ Այս շքեղ գեղեցիկ շինությունը նաեւ ժամանակակից գրադարան է, հայագիտական կենտրոն, ժողովների հանդիպումների վայր։ Երբ որ խնդիր դրվեց նախագծել Մատենադարան, ըստ էության Մատենադարան Մայրաթորի համար, զուտ ճարտարապետական առումով հետաքրքիր էր առաջարկել մի այնպիսի լուծում, որը չկրկներ արդեն հայտնի Մատենադարանը։ Ի տարբերություն այդ գրադարանի, ես այստեղ հակառակ
հակառակ մոտեցումն եմ ցուցաբերել, ոչ թե փակ մի պահարան, պահոց գրքերի, այլ բացված մայրաթորի տարածքի մեջ աշխարհական շինությունների նկատմամբ բացված մի շինություն, կիսաթափանցիկ, շատ ավելի թեթև, եւ այդտեղից էլ իր ճարտարապետական արտաքին կերպարը կարծես հուշեց, որ ճակատները կարծես թե բացված մագաղատների թերթեր լինեն, այդպես գրկապած կամարներով, լուսանցքազարդեր հիշեցնող այդ հուշարձաններով, և մեր գրատների հիշեցնող այդ երթիկածածկ տարածքներով։ Գլխավոր ճակատը, որ ուղված է դեպի բակ, լուծված է ճարտարապետության և քանդակի սինթեզման մի յուրօրինակ ձևով, այսինքն երբ որ ճարտարապետական կառույցը մեկնաբանում է նաև որպես մի ամբողջական քանդակային ազատ հորինվածք, ըստեղ կարծեք թե պատերը, կամարները չունենալով որոշակի ֆունկցիոնալ արդարացում, կոչված են զուտ գեղարվեստական կերպարը կամ միջավայրաստեղծ գործոն դառնալու, մասնավորապես այս կամարաշարի ավարտը, որը լուծված է այդպես խաչի տեսքով, քրիստոսակերպ հարթականդակով և խաչքարը տեղադրված մայրաթորում գտնվող և Արցախի, հյուսիսային Արցախի Խամշիվանքից բերված խաչքարի կրկնօրինակն է, նպատակ ունենք այստեղ այդ խաչքարով, կամարով և այդ պատի սիլուետով Արարատի հանդեպ, Սուրբ Գայանե վանքի հանդեպ ստանալ մի հետաքրքիր թափանցիկ պատ, որը իրար կկապեր հեռանկարը այս հրապարակի հետ։ Այս մանրանկարները նույնպես Արտակ Ղուլյանի գործերն են։ Նկարել նա սկսել է շատ ավելի վաղ, քան նախագծեր է արել։ Խորանով, լուսանցքազարդերով շրջանակված սրբապատկերներ, տերունական աղոթք կամ հատված Նարեկացու Մատյանից։ Ճարտարապետի հետաքրքրությունների շրջանակը շատ ավելի լայն է և չի սահմանափակվում հայ միջնադարյան ձեռագրային արվեստով։ Գերագույն նպատակը վերջապես եկեղեցաշինության դա մարդուն օգնելն է, որպեսզի նա վերադառնա հավատին, եթե հավատացյալ չէ, կամ խորանա կատարելագործվի իր հավատի մեջ։ Ի սկզբանե դա է եղել եկեղեցու խնդիրը, դա անխոս, կարելի ասել քարախոս ավետարան է։ Պատասխանատվությունը, որ դրված է այսօր իմ այդ եկեղեցիների վրա, ես աշխատում եմ, քիչ է ասել, կամ պարզունակ է ասել պատվով կատարել, այլ որպեսզի հետագայում գոնե ինչ-որ ձևով ոչ միայն արդարացված լինեն, այլ նաև հուշեն, թե ինչպիսին պիտի լինի հաջորդ կայլը։ Ինչպիսին է այսօրվա մեր որակը, դա նաև որոշ ազդեցություն ունենալու է հետագայի վրա, ուրեմն ես պարտավորված եմ այսօր գոնե այնպիսի որակ ապահովել, մասնագիտական որակ հետագայում, ուրեմն ավելի օգտակար է։